Գրանցվիր totogaming.am.com և ստացիր 2000 դրամ և 50 free spin։ Մանրամասների համար totogaming.am։ 92 թվականի սեպտեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև ստորագրվել է Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի կարգավիճակի ու նրանց կենսագործունեության պայմանների մասին պայմանագիրը։ Այդ պայմանագրով Հայաստանը էականորեն նվազեցնելով իր ինքնաիշխանության մակարդակը, հայ-թուրքական և հայ-իրանական սահմանների պահպանությունը թողեց ռուս սահմանապահների վրա։ Հասկանալի է, որ պատերազմում ներքաշված նորանկախ Հայաստանի համար արագ սահմանապահ ուժեր ստեղծել ու ռուս սահմանապահներին հայ-իրանական ու հայ-թուրքական սահմանի ողջ երկայնքով արագ փոխարինելը շատ ծանր խնդիր էր։ Ավելորդ չէ հիշեցնել նաև, որ պայմանագիրը կնքվեց ոչ թե Պուտինյան անթակույց նեոգաղութացման ձգտող վարչակազմի հետ, այլ Ելցինյան Ռուսաստանի հետ, որտեղ նույնիսկ սեփական ինքնավարություններին էին առաջարկում վերցնել այնքան իշխանություն, որքանի համար ի վիճակի են պատասխանատվություն կրելու։ Եվ ամենակարևորը, պայմանագրից միանշանակորեն երևում է, որ խոսքը ռուս սահմանապահների միայն ժամանակավոր ներկայության մասին է։ Պայմանագրի 4-րդ հոդվածի վերջին պարբերությունում ասվում է. «Սեփական սահմանապահ կառուցվածքներին համընթաց Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի ղեկավարության հետ համաձայնեցնելով հաջորդաբար իր պահպանության տակ է վերցնում Թուրքիայի և Իրանի հետ սահմանի հատվածները, կազմակերպելով դրանց պաշտպանությունը Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի հետ սերտ փոխգործակցությամբ։ Անցել է 25 տարուց ավելի, Հայաստանում վաղուց ձևավորվել ու գործում են սեփական սահմանապահ զորքերը, որոնք հսկում են հայ-վրացական և Արցախ-Իրան սահմանները։ 2001-ին ընդունվել է սահմանապահ զորքերի մասին օրենքը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է. ՀՀ սահմանապահ զորքերը կոչված են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը պահպանելու պետական սահմանում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը և անկախություն ապահովելու պետական սահմանի անցման կետերում սահմանային վերահսկողություն, պետական սահմանի ռեժիմ և սահմանային ռեժիմ իրականացնելու համար։ Պաստորեն մի ահռելի տարածքում այս օրենքը չի գործում։ Այս ընթացքում ռուս սահմանապահները դուրս են եկել բոլոր հետխորհրդային երկրներից, բացի Հայաստանից։ Ռուս սահմանապահներին թողնված ոչ մի ուղեկալ դեռ չի անցել հայ սահմանապահներին։ Նույնիսկ Ձվարտոց ատարանավակայանից, ուր մեր իշխանությունների թողտվությամբ 2 տասնյակից ավել ապօրինաբար հսկում էին մեր երկրի հիմնական ելումուտը, դեռ սպարշ չէ, դուրս են եկել արդյոք թե ոչ։ Իսկ ինչպես են հսկել մեր սահմանները, որքանով են հարգում ռուս սահմանապահները Հայաստանի ինքնիշխանությունը։ Հիշեցնեմ Հայաստանի ինքնիշխանության ամենաարտառոց ոտնահարման մասին, երբ ռուս սահմանապահները հայտնաբերեցին հետախուզման մեջ գտնվող սահմանը խախտել փորձող 7 հոգանոց ընտանիքին Գյումրիում սպանած Վալերի Պերմյակովին ու խախտելով համաձայնագիրը չհանձնեցին Հայաստանի իշխանություններին, այլ հանձնեցին իրենց հետ իրավաբանական կապ չունեցող ռուսական 102-րդ ռազմաբազայի ղեկավարությանը։ Կարճ ասած, թքեցին բոլորիս երեսին։ Հիշատակեմ նաև 2013 թվականի դեպքը, երբ այն ժամանակ դեռ ժառանգություն կուսակցության անդամ և պատգամավոր Զահուրի Փոստանջանի և իր ընկերների երթը կասեցրեցին և նյութական վնաս հասցրեցին ռուս սահմանապահների ապօրինի ստեղծած ուղեփակոցում Սյունիքում, Մեղրի տարածաշրջանում։ Ամենաթարմ դեպքը, դե գիտեք, սահմանամերձ ճանապարհի վերանորոգումը թույլ չտալու պատմությունն է, որի վերաբերյալ լղոզված հերքում եղավ, միևնույն է ակնհայտ է, որ անընդունելի է բանակցել իրանցի սահմանապահների հետ ռուս սահմանապահների միջնորդությամբ։
2003 թվականից Ռուսաստանի սահմանապահ զորքերը ենթարկվում են իրենց FSB-ին, անվտանգության դաշնային ծառայությանը։ Ռուսական մի սլոգանի հանդիպեցի այսօր համացանցում. «Пограничник, агент КГБ, служит Родине везде»։ Ստացվում է, որ մենք կամովին մեր երկիրը նույն ռուսերեն ասած «Պրախադնոյ դվոր» ենք սարքել օտար երկրի հատուկ ծառայությունների համար։ Չգիտեմ, ինչ հիմնավորում կարող է լինել այս ամենին, եթե մենք հաջողությամբ վերահսկում ենք հայ իրանական սահմանը Արցախի հատվածում։ Ինչն է մեզ մինչև այսօր խանգարել հսկողության տակ առնելու մեղրի հատվածը։ Չէ՞ որ ռուս սահմանապահներին էլ ենք մենք համաֆինանսավորում և հոգում առողջապահական, բնակարանային ու կոմունալ բոլոր ծախսերը։ Ինչով է տարբերվում հայ-թուրքական սահմանը հայ-իրանականից։ Թշնամի պետություն է, ճիշտ է, բայց թշնամու հարձակումից սահմանապահ ուժերը չէ, որ պաշտպանում են։ Դրա համար կան Հայաստանի զինված ուժերը, և եթե կպաշտպանի իհարկե նաև Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմաբազան։ Ուրեմն այս հատվածում էլ որևէ էական խոչընդոտ չկա իրագործելով պայմանագիրը աստիճանաբար փոխարինել ռուս սահմանապահներին հայկական ստորաբաժանումներով։ Այս և հարակից այլ խնդիրների շուրջ ուզում եմ նաև լսել ձեր բոլորի կարծիքը։ Խոսք վերցնողներին կխնդրեմ, եթե հնարավոր է անդրադառնալ հետևյալ հարցերին։ Համարում եք արդյոք, որ պետական սահմանի պահպանությունը այլ պետության հատուկ ծառայության ստորաբաժանումին լիազորելը պետության ինքնիշխանության էական զիջում է։ Երկրորդ, հասկանալի է, որ ներկա Պուտինյան Ռուսաստանը Հայաստանի սեփական ինքնիշխանությունը ամրապնդելուն ուղղված ցանկացած քայլ ընկալելու է որպես ոչ բարեկամական, եթե ոչ թշնամական քայլ։ Մյուս կողմից, պատժամիջոցների տակ կկած Ռուսաստանը բավականին թուլացել է։ Նրան նման իրավիճակում հաջողության կհասնի հանրության կողմից ռուս սահմանապահներին հայ սահմանապահներով փոխարինելու վերաբերյալ Հայաստանի իշխանություններին պահանջ ներկայացնելը։ Եվ երրորդը, Հայաստանի իշխանությունների վրա կազմակերպված հանրային ճշմարան ինչ ուղիներ եք տեսնում։ Քարոշչություն մամուլի և սոցիալական ցանցերի միջոցով, թե ստորագրահավաքների կազմակերպություն, թե կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, իրավապաշտպանների, փորձագետների մասնակցությամբ հասարակական կոմիտեի ստեղծում և այլն։